Freedom House միջազգային լավապաշտպան կազմակերպությունը անհանգստացած է բռնություններով, որոնք տեղի են ունենում Հայաստանում բողոքի ցույցերի ընթացքում։ Կազմակերպության Թվիտերյան էջում գրառում է արված, որը տարածել է Freedom House-ի հայաստանյան գրասենյակը։ Գրառման մեջ մասնավորապես ասված է. Freedom House-ը անհանգստացած է Հայաստանում լրագրողների, հանրային գործիչների և հասարակ քաղաքացիների նկատմամբ բողոքի ցույցերի ժամանակ իրականացվող բռնությամբ։ Դիմում ենք մարդկանց իրենց հիմնարար իրավունքները խաղաղ ճանապարհով իրացնելու կոչով, իսկ ոստիկանությանը կոչ են գնում ձերծ մնալ անհամաչափ ուժի կիրառումից։ Գրառման մեջ նաև ասվում է Հայաստանի իշխանությունները և ընդդիմությունը պետք է հարգեն ժողովրդավարական և մարդու իրավունքների ինստիտուտների, այդ թվում քաղաքացիական հասարակության և լրատվամիջոցների անխոչընդոտ գործունեությունը, որոնք անհրաժեշտ են բոլոր քաղաքացիների իրավունքները ժողովրդավարական նորմերին և չափանիշներին համապատասխան երաշխավորելու համար։